Sinç daralcım, andırıver galis, daralcım. Eşim, çöylaçavı, yes. İndirin bir araç denen içeri kadar mı? Hiç o kadar çıkamıyorum versin. Yazın azdat ve bitun eyni ayıp, sinç desem. Ver bizim. Ver çin. Yok çin. Առաջ որ նայեցի, դեռ անձրև էր, երեք էր իջել, ու երևի ավելի շատ քիչն էր. Ես նոր նայեց ուտ էր, ոնց ուտ էր. Կավա երեք էր սկանց էր. Հանը, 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 Գժությունները սկսվեցին, չնայացել փետրվարը, բայց մարտը արդեն մտնում է իր ծուցակները ծուցաբերում է։ Էստաֆետան անցնում են։ Դելավ գնացի ես, ասինքն ուտեմ ու գնամ։ Այսօր գործ կա։ Դա երեք ենք մեքենան լվացել։ Դե լավ։ Դե գնացի։ Նա ոչինչ։ Ես իրոք սխալ էի տեսե իրեք երս տերևիթին, որտև հինգ րոպե հետո գնացի նորից նայեմ, մեկա, մեկ աստիճան։ Ձունը հետը ծուրտը հա բերում երևի։ Երեք ենք 25-ը պակաս, ես մեր լվովյան փողոցնա, ջերմաստիճանը կտրուկ իչավ, ձունը շատ թեթև է գալի, բողոքելու տեղ չկա, որտև սահման ադրությունով է լրիվ ամեն ինչը, ձմերը իրանք ունի, Ես հետաքրքիր է ինչ կաբելներ են քաշում, հնացել է ինչ-որ Այս պրոբլեմը կարծում եմ շատերի մոտ է, մեքենան հենց լվանում ես, անձրև է գալի կամ ձում, չէ՞, հենց որ չզարմանանք, չվրթովենք, ինչ կա կա, նրաց հետ ինչ կարասանես։ Ես մեր նորը կարույցները, Լվովյանի սկզբում, ու հասանք գայի պողոտը։ Գայի պողոտան, աղբի պրոբլեմը լրիվ դուրս եկավ հավաքելու։ Հատլովա հետ բագրևան պտի գնանք, պաշմանության նախարարությունից մի քիչ ընկողմ հասնեմ գործի, լավ էլ քամի է դուրսում։ Դե քամին բերեց ես սաղ էլի։
ես Դավիթ Մալյան փողոցն ա դեպի Հավանա գնում ես ուրենիները ես ասֆալտը փիս քանդվել է ու տեքվենք դեպի աչարյան փողոցը Սունքից նայենք, ինչ հատակարվում, Արավատի կողները ինչ-որ թեթև հույս է հերևում, Արավատի ճիշտաչ երևում, Աչարյան փողոցն, Խամիը, Ֆուտբոլիստները մեղտ, բայց այն դաշտը իրը կարող է արհեստական գիտեք լինի, որտեղ նայեք կողքի դաշտերը բոլորը դեղնած են։ Մենակ այն մեկն է կան ինչ։ Դե գնացինք գործը սպասում, այսինչ դատարկ աճարանը։ Խաշմերիկի մոտ են հավաքվել։ Վարորդները ինձոր ծրտեց դրողան չէ Եկա գործի տեղ սեղանիս սենց բանա դերած Հարտակ ժան տեսել եմ վեսբուկով մեկ-մեկ նայեմ ես Քո դրուժինիկի պաստաթուղթը գտնվելա Բենում ես իշտղը իր Սել հիրանոցը ես կողմից Հեի գիտի Ստեղ վերտալյոտնի պլաս շատ կա պտի իլներ Այս ընց ակյանքը Ու դեպի աղի հանք ես մեր չոլերով Սել մեր սեպականաշմերած աղի հանքը Այս ճանապարը վերջ չապես ոնց որդե մի քիչ դզեցին ամոթ հրելի արյստ հիմնարկը պրինցիպի որտեղ հաղը միշտ էլ առնում են սպարման պրոբլեմ չունեն հաղաքին լավա չէ դզել են հիմի չգիտեմ պետական աթե աղի հանքնը փողոտել է ես էլ էլ որ խմացության կասկացա բերում են ստեղ են ստուգում ու դուս կգանք Աչարյան Արև Բաղդասարյանը ստված Արև Բաղդասարյանը խոսած էր Աչարյանից թեքվում ենք Բաբաջանյան փողոց Ես իշմ եք ստեղել եմ առանձնատներ, ճանապարի մոտ, ես մի հատը վաճառվում ա, ես կարծեմ տարոնինն էր, անդուք, հա, ավան, չի անձնք, տարոնին անձնք, լավ, սխալվոցի, ես էլ առանձնատունն ա, Հավանի շուկայի տեղը Հուբեն ինձ էր ապվում դրջս էր Հավանը տրանդորին Հուբեն Հայրապետյան Հայրապետյան Հա ուստեղից ես խոջակովի փողոցի վրա ենք
ինչ մեքենան խանգարում ա ճիշտ տամ այն կողմը ունիվերսալներ մի վախտ հիմա փոխել են կարծեմ սիտի է դարը այդ թեքվում ենք դեպի դուրյան թաղամաս թխի աղջիկներին ճանապարհ չես տալ այս փողոցը ոնց է կոչվում չանալում այս ասենց թեքվենք այն վերևը տենում եք են սարիկի վրա բոլորը առանձնատներ են տենց թաղամասը հաղաքին մեծ առանձնատների անընդհատ ծախից կրնի այդ թաղամասը իսկ ես կողմը սովետական շենքեր են դուրյան թաղամասը սա է դելը հասնենք պաշտպանության նախարարություն այն Բագրևանդի տրասան պետք է դուրս գանք հա ասենք մեկ ինչ կան այստեղ մի անգամ մտել եմ մի քիչ դեպի ներս նկարել եմ այս մեքենան դուրս եկավ թաղամասից երկար տենց փողոցներ են գնում այնտեղ նախարարությունն է այդ սենց վերև ենք վերցում այս լավ մեծ թաղամաս է հետաքրքիր է սա ոնց է կոչվում այս էլ պաշտպանության մեքենաներն են աչից ու դուրս եկանք Բագրևանդի փողոց կարծում եմ տենց է կոչվում այստեղ էլ արդեն երկու կողմից լրիվ առանձնատներ են ձախից մի հատ գիշերային ակումբ պետք է լինի հենց ելնի դրանից հետո թեքվում ենք աջ այս ձախ կողմը անունը մոռացա ինչ-որ դեյով էր այս ինչ է խորտկարան մոյկա սևն է հա ոնց որ աչքիս գիշերային ակումբը հա հա ես ալյով հիմա սրանից հետո դեպի ձախ ենց ճանապարհը լինի ձախ թե աջ աջ ներողություն ճիշտ ես այս ճանապարհն էր անցանք այդ դուր ես ինչ որ գրած այստեղ կառուցվում է ինժեներական քաղաքը Հայ, դա քիչ է։ Ինժեներական Սիլիկոն ու դալին այն սա։ Այլն է սա։ Հա, դա սարցան։ Չէ լուրջ, հա։ Հա։ Դու գիտեիր հա դրա մասին։ Ասում էին, հա, ինչ լսում։ Լավ այն ոնց որ է որ խառաչունները կապածո։ Ներա դինել են վարչապետին։ Այն երկու շենքը այդ ինժեներական Դա համբյուտերների հետ կապված բան է։ Ռազմավարներ են, էլի։ Հա, IT ինչ որ բաներ են։ Դերերը չի հերիք։ Հա, դիմել են կառավարությանը, այս տեղը հատկացրել են իրանց։ Իրանք էլ ուզում են համ իրանց այդ ձևիշ կորտուշներ սարքել, համ էլ կոտեջներ, որ ապրեն, մանկապարտեզ ունենան։ Հա։ Դե բավոլ մի 20 հարգանի մեջ են։ Հետաքրքիր է։ Օկե 4 հեկտար։ Իմիջալոց մեր ինստիտուտն էլ են առնում, էլի այս տիպի պրոյեկտ են ուզում անեն, իրականացնեն։ Ասենց Բագրևանդ Այն այեք ինչ փողոցներ են արդեն ձևավորվում, կազմակերպվում Այս սև շենքն էր հետաքրքիր մի հատ ուրիշնենք ցույց կտամ Շինարարների ասած կրեատիվ շենք Ինքոմերն էլ են շուրահակին այգիները երևում
Ուրիշ դուս եկանք Ագրևանի գլխավոր փողոցը, Ձիվը, Դիվը, հա, գիշերային ակումբ, տենում եք, գիշերային ակումբը կողքն է Շինանյութի խանութ էր, Շին մարկետ, մեծ որ ինչ լավն են եղևնիներս, հա, Եթե տվել ձունը հեկ է, դիզայնի համար ասանց շինարար հայ ժողովուրդը հանդղահակին բացվեց երկինքը, սարեր երևացին, նորից տեկվենք, Ոնց եկանք, հետ գնանք, այս այդ առանձնատների մասը, իսկ ես կողմը Ավանի Դուրյան թաղամասնա, իմ այդը հինը, ես այդը լրիվ նորը. Եղից էլի շարնակվումա. Սկսվեցին առանձնատան է, ես մեկն է վաճառվումա։ Են վերևն էլ հնայք, ընդեղ էլ լրիվ առանձնատան էր, նայլ աշատ մեծ թաղամասնից առանձնատաներով։ Առանձնատների թաղամասներ։ Ու եկանք էլի Խոջակովի փողոց մտնենք։ Էլի Ռումեն Հայրապետյանի առանձնատան մոտով։ Ու այստեղից հեսա Կերևա են կողմը տես թաղամասը, ինստվում է Կերևա աչի վրա, այ են կողմը, այս փողոցով գնում եք, լրիվ տենց առանձնատներ են։ Ահաքին շինարարություն է կատարվում խոստերին։ Մշակույթային տունն էր, երեսապատել էին ինչ-որ նոր նյութերով, են կողմերն էլ առանձնատան էր, մի խոսքով այդ խորքերը լրիվ առանձնատան էր են, քաղաքին մեծ ծավալի։ Այս մայթը միատել ես կողմից նայենք առանձնատաների մայթը։ Ես կողմերը սկսել եմ հազվադեպ գալ, որտեղ մի վաղ նոր զովքը ստեղ էին գալի, հիմա չէ, Գյուրջան փողոցի վրա ենք, բացեցին նոր զովք։ Ես էլ հիշացնեմ, ահա, ու մտանք Աջարյան փողոտը։ Հարսնակարը, ես մեր հիմնարկ ձերնարկությունը, հինել են տխուր ճակատագրով հիրանացում,
հավասարանցից մեկը որ գրել էր, ես հասկացա, որ ուկրաինական հավասարան։ Գործի անհետը նոր զանգ տվեց, ասում է, արի այսօր քաղաք չիշնենք, ինքիս լավ չի զգում, հենց որ սենցը կպրսնենք երևի, այս են հացի գործարանն է, ինքինը ժամանակակից ասեց գործարան եմ դրել, հրիվ պատրաստամ, մնում է կոճակը սխմեմ, քիչի սխմեմ, չգիտեմ, վկա էր էք Քոչարյանի գործով, անուն ազգանունը չեմ հիշում։ Լավ, ես մի հատ գնամ գործի։ Հինգանց կեսա, եկատում։ Ես ամի հատ կճաշենք անայտետ, ինքը կպարկի, հույսով եմ մինչև վաղը կանցնի։ Ես էլ եմ հույսով տեսնենք։ Կանցնի։ Մրսել ես ուղակի։ Շատ, ով կսպասեր, չէ։ Ուսախ շապատ արդեն արևա լինելու։ Ինչ լավ է։ Իսօրվա օրն էր թարսուր սկիզբը։ Դե գնացինք, հետո արդեն ես մի հատ դրել եմ արագացրած ամպերը տենանք ինչ վիճակա, 4 աստիճան է, այդքան ուժեղ չի տակացել, բայց անհետ, այս ծառերը հետաքրքիր է, առավոտյան մերը շականակը գույն էին։ Իսկ հիմա նայի գորշ են, թրջվել էր երևի։ Մքացել էին, հա՞։ Լավ մուտք էին։ Աշտ է ուղակի։ Կնել։ Կնել և կնել։ Հավարուղջություն արմենց։ Հաղակ իմանանք։ Ինձ կստացնի։ Արևը որ եկել է, նգինացինք։ Հաժշտ չի կտանիս։ Բայց ուշտա, դու կարոս հաժշտաս։ Ես էլ ասինք ինել չեմ խոսա։ Լավ մնակ։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Մի վանդացեք, եթե անպայման պետքը շուտ լավացեք։ Եթե հիվանդանակ հնկարցեք, որ շուտ լավացեք։ Այլ է։ Եթե չի հիվանդանալը ոչ մեկին պետք չի։ Սեր, մատաժով զբաղվեցի, անհայտն էլ քնածը, մայրամուտը բաց թողեցի։ Արարատը տենց լավ չէր եղած, ինչքան ես խոսում էին, թագվեց ամպերով ներքևի մասը։ Են արագացրացներ գսա անջատեմ, տենանք ինչ իրավիճակը։ Թե թող եմ մութը ընգնի, հա երևի, բայց ես ամպերը հոյակապ են։ Չէ, լավ, են արագացրացը թող եմ, թող ինչ եմ մութը ընգնելը։ Եգնացի, այդ էլ լավ մանակ, ինչ բաղը։